Самой длинной в мире реверсивной канатной дороги «Крылья Татхеба». В 2010 году «Крылья Татхеба» были занесены в Книгу рекордов Гиннесса. Հնահանապատը Օտարացի ընթացքի աջ կողմում գիրճի ամենախորքում Տաթևի մեծանապատն է, միջնադարյան ճգնավորների ուղղուց լքված մենաստանը, կառուցված լինելով 1600-ականին։ Այն ստորգետնյա անցուղով կապված է Տաթևի վանքի հետ։ Справа вы видите заброшенную обитель средневековых отшельников, большую Татевскую пустыню с базиликой Святой Богородицы. Обитель была построена в 1660 году. To the right, at the very bottom of the gorge, there is an abandoned cloister where medieval monks dwelt, known as Metz Annapad, or Grand Hermitage of Tatev. It was built in 1660 and is connected to Tatev Monastery through a tunnel. Ուտացի ընթացքի ձախ կողմում Բուրդան գետի վրա դուք կարող եք տեսնել սատանի կամուրջը, բնական կամուրջ, որը հազարամյակների ընթացքում ձևավորվել է գետի հոսանքի շնորհիվ։ Սատանի կամուրջի երկարությունը 30 մետր է, լայնությունը 60։ Կամուրջի ներքևում կան զարմանահրաշ քարանձավներ և տաք ջրի բուժիչ աղբյուրներ։ The Devil's Bridge can be seen in a gorge to the left of the cavern. This is a natural dike formed above the Boratown River. It is 30 meters long, 60 meters wide, or 100 by 200 feet. Underneath, there are many mysterious caves and healing springs. Իգիտությունը մեր ուղևորների դեպի Տաթևի վանքը սավառնող օդային երթուղին հիմնադրվել է 2010 թվականին Տաթևի վերածնող նախագծի շրջանակներում։ Ճոպանուղին ձգվում է 5752 մետր, իսկ երթուղու ամենաբարձր կետը 320 մետր, իսկ մեր թռիչքի միջին արագությունը կազմում է 36 կիլոմետր ժամում։ К сведению наших пассажиров, канатная платформа. The highest point of the journey is 320 meters, and the average speed of the cable is 36 kilometers, or 22 miles an hour. Չորագա չէ գալիս, 30 կիլոմետր ժամարակությունը։ Մենք էլ ենք այդ քարետում, բայց չի երան։ Եկարի մարդ է տեղավորված ընդ Ուտախցի ընթացքի աջ կողմում Թարսնաձորի պահակային դիտակետն է, որի զանգերը 100 ամյակներ շարունակ տեղիտնագիչների նախաշուշումը զորքերի մտնելու մասին։ Справа находится дозорный пункт, колокола которого на протяжении веков оповещали о приближении вражеских войск. Их перезвон откладывал Татевский колокол. As the captain moves on, you can see the horizontal watchmen's to the right. Its bells heralded the approach of enemies to the local population for many centuries. Միջնադարյան լքված գյուղատեղի, որը 9 դար շարունակ պատկանել է Տաթևի Մինաստանին։ Ուշադիր դիտելիս կարելի է նշմարել Սուրբ Պողոս և Պետրոս Առաքյալների մատուրը և Սուրբ Մինաս եկեղեցի, կառուցված 1611 թվականին։ Посмотрите направо. На склонах видна деревня Старое Колесо, которая 9 веков принадлежала Татевской обители.
Ее главные достопримечательности – часовня святых Петра и Павла и церковь. Մերտերիչկը մոտեցավ իր ավարտին։ Շնորհակալություն Տաթևի թևեր ճոպանուղու ծառայությունից օգտվելու համար։ Հիշեցնենք, որ տոմսավաճառքի ամբողջ շահույթն ուղղվում է Տաթևի վանական համալիրի վերա։ Наш полет подходит к концу. Благодарим вас за то, что воспользовались услугами канатной дороги «Крылья Татева» и напоминаем, что прибыль от продажи билетов направляется на возрождение Татевского монастыря. We are now approaching the end of our trip.